Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Խոսք երկնքից հաղորդաշարի մեջ, այսօր պիտի ընթերցենք միասին 37-րդ Սաղմոսի 5-րդ համարը։ Տիրոջը հանձնիր քո ճանապարհը և վստահիր նրան, և նա ամեն ինչ կտնորինի։ Եվ մի քանի կարևոր բաներ կտեսնենք այս մեկ փոքրիկ համարի մեջ։ Նախ և առաջ, տիրոջը հանձնիր քո ճանապարհը։ Որպեսզի տիրոջը հանձնենք մեր ճանապարհը, նախև առաջ պետք է ճանաչենք տիրոջը և պետք է վստահենք տիրոջը։ Մեկը, որ տիրոջը ճանաչում է, անպատճառ վստահում է նրան, մեկը, որ վստահում է տիրոջը, նա պատրաստ է հանձնել իր ճանապարհը տիրոջը, որովհետև ճանաչում է տիրոջը, որովհետև գիտի նրա ով լինելը։ Այսօր միգուցե ընտրության առջև ես կանգնած, միգուցե չգիտես այս կամ այն կողմը թեքվես, տիրոջը հանձնիր քո ճանապարհը։ Քո ամբողջ կյանքը և քո բոլոր որոշումները հանձնիր տիրոջը և վստահիր նրան։ Այս համարի մեջ, այս համարի երկրորդ բաժինը խոստումն է տիրոջ կողմից, և նա ամեն ինչ կտնորինի։ Երբ որ մենք վստահենք տիրոջը և հանձնենք մեր ճանապարհը, նա կտնորինի, նա կղեկավարի ամեն ինչ։ Եվ սա խիստ կարևոր է։ Նա չի թողնի մեզ առանց տնորինության, առանց առաջնորդության։ Սակայն մինչև Տերը տնորինի, անհրաժեշտ է հանձնել, վստահել տիրոջը։ Իսկ մինչ այդ կարևոր է ճանաչել տիրոջը, ճանաչել, վստահել, հանձնել, և դրանից հետո նա անպայման կտնորինի քո կյանքը, կառաջնորդի քեզ քո ճանապարհների մեջ։ Ամեն։